Բարևարգելի հեռուստադիտող, առողջություն եւ գեղեցկություն ծրագրի շրջանակներում այսօր մենք կզրուցենք խլամիդիաների մասին։ Իհարկե շատերի մոտ կարող է տարակարծություն առաջանալ, թե խլամիդիա սեռաբարակն է միայն, եւ այս թեման չէ, որ այսօր արծարծելու ենք, այլ առհասարակ օրգանիզմում նույնպես ապրում են այս վիրուսի տարատեսակ ձևեր եւ հանգեցնում են տարատեսակ ավելի բարդ խնդիրների։ Մանրամասներ մեզ ներկայացնելու Aeroflex վերականգնողական կենտրոնի տնօրեն Արմինե Գրիգորյանը, բարև ձեզ Արմինե։ Մեզ հայտնի խլամիդիաներից չէ, որ խոսելու ենք, այլ ինչպես հասկանալ օրգանիզմում։ Այո, շատերը միանգամից վախենում են, երբ կարծում են, որ իրենց մոտ կա խլամիդիա, իրականում դա մանրե է, որը ապրում է այլ մանրեի մեջ, հա, այսինքն ներբջային մանրե է, և շատ հաճախ այսօր ուղեկցում է շատ տարածված մեր սեփական պայմանական պաթոգեն բակտերիաներին, օրինակ ստրեպտոկոկ, ստաֆիլակոկ, որոնք գրեթե միշտ այսօր կան բոլորի քիթ կոկորթային քսուկների մեջ, եթե տան բակտերիոլոգիական անալիզ աղիներում, բրոնխներում, թոքերում, նույնիսկ այսօր խլամիդիան թոքաբորբերի շատ մեծ պատճառ է դառնում, ինչպես նաև ապրում է բոլոր լորձաթաղանթների վրա, աչքերի լորձաթաղանթից սկսած, և նույնիսկ տարբերակում են հենց ակնաբուժերը խլամիդիայի կոնյուկտիվիտ հասկացողությունը, այսինքն խլամիդիայի պատճառով աչքերի լորձաթաղանթի բորբոքում։ Մարդիկ, ովքեր ունեն ռինիտ, հատկապես քթից հոսք դեպի կոկորդ, անընդհատ փռշտոցներ, և բնականաբար այս սեզոնային շրջանում իսկ դա չի կարող նման լինել ալերգիկ վիճակին։ Դե ալերգիայի պատճառ ինչ որ մի արգասիկ պետք է առաջացնի։ Հենց խլամիդիան այդ դրանցից մեկն է, որը արտադրում է այնպիսի նյութեր, որը գրգռում է մեր միջավայրը, որին ի պատասխան մեր իմունային համակարգը բնականաբար հարձակվում է, սկսում է արտանետել քթից հոսքով, լիմֆայի հոսքով, կամ ակարակը սկսում է լիմֆատիկ հանգույցները այտուցվել։ Բնականաբար խլամիդիան երբեք միայնակ չի լինում, այնտեղ լինում են այլ բակտերիաներ, բերանի կոկորդի խորոչում կարող են ապրել հերպեսներ, ձմռան ամիսներին հա այս վիրուսների շրջանում էլ դրանք միավորվելով տալիս են մեծ ծանրաբեռնվածություն մեր իմունիտետի լորձաթաղանթների վրա։ Բացի այդ, նշեմ, որ խլամիդիան հատկություն ունի առաջացնել ռևմատիկ տիպի խնդիրներ հետագայում, այսինքն հոդացավեր, արտրիտներ, նույնպես դա արդեն ապացուցված է, սրտի շրջանում ռևմատիկ ցավեր, սրտխփոցներ, ծակոցներ, ու արդեն վիրուսի շրջանում շատերն են բախվում այս խնդրի հետ, նույնիսկ երիտասարդացած է շատ այս խնդիրը, որովհետև խլամիդիան նույնիսկ երեխաների մոտ կարող է լինել և նորից կապ չունի սեռական ճանապարհով վարակման հետ։ Դա միայն մի տեսակն է, խլամիդիա տրախոմատիս, որ փոխանցվում է այդ ձևով։ Կան խլամիդիա պնևմոնիա, այսինքն թոքաբորբ առաջացնող հարուցիչներ, կա հենց աչքի, այսինքն ըստ տեղակայման, նույնիսկ այսօր տարբերակում են խլամիդիայի տարբեր տեսակներ։ Արմինե, սա բավականին տարածված վիճակ է, թե հազվադեպ հանդիպում։ Այո, ես հիմա հանդիպում եմ և այստեղ, և արտասահմանում, հատկապես ԱՄՆ-ում ևս շատ էր այդ քանակը, երբ որ ես այնտեղ էի և մարդիկ դիմում են այս խնդրով, պարզվում է, որ բոլորի մոտ նույնպես նույնն է, քանի որ այս վիրուսային շրջանում բավականին մեծ քանակ մարդիկ թուլացած է իմունիտետը, ըստ որում ստրեսի հետևանքով վախի տագնապի շրջանում առավել հաճախ է մակաբույծը դուրս գալիս, կամ երբ որ դուք օգտագործում եք որոշակի բուժում իրականացնող դեղամիջոցներ, հատկապես հակաբիոտիկներ, դուք ոչնչացնում եք այն մեծ մակաբույծ բակտերիային, հա, որի մեջ սա ապրում է, նրան ճնշում եք, բայց սա դուրս է գալիս, անգի սկսում է շրջանառել, կամ եթե նույնիսկ ոչնչանում է մեր իմունային բջիջների կողմից, միևնույն նրանց արգասիկները մեծ ծանրաբեռնվածություն են տալիս մեր լիմֆատիկ հանգույցների վրա։ Շատերը, ովքեր ունեն նշիկներ, կարող են բողոքել կոկորդում քրոնիկ տոնզիլիտից կամ սուր անգինաներից, կարող է թարախային վշտիկների ֆոն լինել այդ կոկերի պատճառով, և նաև հետո զուգակցված լինի խլամիդիան, որը ավելի թուլացնի մեր օրգանիզմը։ Ինչ խորհուրդներ եք տալիս այս դեպքերում, և արդյոք սա երկարատև բուժում պահանջող խնդիր է։ Տեսեք, սա քանի որ գրեթե միշտ մարդու մեջ ապրող երևի մանրե է, ինչպես հերպեսները, ես այսօր տեսնում եմ, որ խլամիդիան կարող է տարիներով է լինել, միայն պետք է բարձրացնել օրգանիզմի դիմադրողականությունը, ստրեսակայունությունը և տեղային լորձաթաղանթային իմունիտետ ապահովել, նաև գրագետ մաքրել լիմֆատիկ հանգույցները, լիմֆատիկ համակարգը ամբողջ աղեստամոքսային տրակտով, միզասեռական լորձաթաղանթով զգուշ լինել, որովհետև ամենտեղ սրանք կարող են թողնել իրենց հետքերը։
Շատ հաճախ դուք օգտագործում եք հակաբիոտիկ, ասացի, մի հատվածում ոչնչացնում եք, բայց արգասիկները մնում են։ Եվ դրանք կարող են լցվել լիմֆատիկ հանգույցներ, հոդեր, հոդացավեր առաջացնել։ Այստեղ պետք է արդեն ուշադրություն դարձնես նաև այդ օրգանների մաքրմանը։ Շատերը երբ դիմում են ու ասում են, որ ունեն կոկորդային այսպիսի ցավեր, քրոնիկ խորխի արտադրություն կամ հաճախակի լցվում է, գնդիկներ են շոշափում ըստ որում, բացի կոկորդային շրջանը շատ հաճախ ծոծրակային շրջանում է լինում, այո, դրանք կարող են արդեն բերել նույնիսկ գլխացավերի, ճնշման տատանումների, կարող են իջնել ավելի ներքև դեպի սիրտ, մեր թափառող նյարդի ճյուղերով եւ արդեն բլոկադա անել այս հատվածում ու սկսի մեր վեգետատիվ ֆունկցիաները խախտվել, շունչը կտրվել, հա, հազարաչանալ նյարդի։ Բայց դեռ որ այքան միջամտություն է անհրաժեշտ այս դեպքում, թե ընդհանուր մակս։ Տեսեք, շատ հաճախ քրոնիկ վիճակում են հիվանդները դիմում, այսինքն նրանք անցել են որոշակի բուժումներ, հենց թեկուզ նույն այս կորոնավիրուսային շրջանում էր շատ-շատ ագրեսիվանում խլամիդիան։ Ես նկատում եի, որ օգտագործած դեղորայքից հետո մեծ քանակությամբ արգասիքներ, թե ոչնչացած, թե կենթանի խլամիդիայի տոքսինները շատ ագրեսիվ ձևով ազդում են այն իմ նշած բոլոր համակարգերի վրա, ընդհուպ տեղային, կոկորդային, այդ փոքրիկներն են շատ հաճախ հիվանդանում եւ չեն լավանում, ամբողջ ձմեռ նրանց մոտ այս խնդիրը կարծես կրկնվում է։ Եվ ոչ ոքի մտքով չի։ Մեծերի մոտ է, այո, որ նորից տալիս է թոքաբոր բեր, բրոնխիտներն են շատ սրվում, հազերն են մնում ամիսներով, եւ կարող է լինել իհարկե ասեցի նաեւ ստորին հատված իջնել օրձաթաղանթներով, բայց մեր օրգանիզմը լիմֆատիկ համակարգը փորձում է վերևով ինչ-որ ձևով պայքարել ու արտանետել։ Այո, Արմինե, այ մենք խոսում ենք ինչպես կարելի վերացնել խնդիրը, ինչ նշաններ ունի, բայց ամենակարևորի մասին չխոսեցինք, այ ախտորոշում ինչպես պետք է կատարվի, քանի որ դա բուժման կեսն է։ Տեսեք, շատ հաճախ տալիս ենք էլի եմ նշում տեղային քսուկի հետազոտություններ, բակտերիոլոգիական իհարկե եւ ներքին օրգանների եւ քիթ կոկորդ լորձաթաղանթային, բավականին դժվար է խլամիդիան հայտնաբերել, եթե դուք հետազոտ եք կարդակ ինֆորմացիոն, շատ դժվար է, քանի որ ասինա թաքնված մակաբույծ է եւ կարող է առօրյայում էլ միշտ լինել մարդու լորձաթաղանթում, բայց չառաջացնի ագրեսիվ ինչ-որ հակամարմիններ նրա հանդեպ մեր օրգանիզմը, չճանաչի ուղղակի, որ հակամարմին արտադրի, որպեսզի արյան միջավայրով ճանաչենք։ Այսինքն բավականին բարդ է։ Այդ առումով մեր իրիդոսկրին տեստավորումը ուղղակի տալիս է որպես կենսաբանական, հա, համակարգ մարդու մեջ, որ տոքսիններ արտադրված են այս կամ այն մակաբույծի կողմից եւ որոնք են հիմա առավել ագրեսիվ։ Ահա այդ տոկոսային հարաբերակցությամբ մենք պարզում ենք, կա եղել է, ոչնչացած է, թե մնացել է դեռ ձեր օրգանիզմում, չի հեռացել, եւ ինչպես ընդհանրապես բարձրացնել լորձաթաղանթի իմունային ակտիվությունը, ինչպես մաքրել, դրա համար մենք աշխատում ենք բնական հետաքրքիր միջոցներով, դրանք թե տեղային ազդեցության են, թե որոշակի ապարատային ակտիվություն տվող սարքեր են, բնականաբար, քանի որ առաջին հերթին շնչուղիները, կոկորդը արծարծվող թեմա է այսօր, մենք չենք կարող չանդրադառնալ մեր մեթոդներին, շնչառական օրգանների վերականգնմանը, դա վարժություններն են, դրանք նորից դետոքս սարքերն են, որոնք այդ տոքսիններն են հեռացնում լիմֆայի մեջից, որպեսզի խլամիդիան չսնվի, չաճի։ Նույնիսկ սնկային միջավայրը, որ նրա հետ միշտ ինտերակցում է, նրան էլ պետք է ճնշես։ Դրա համար գոյությունը շատ հետաքրքիր եւ սննդակարգ տվող նյութեր, բուսական միջոցներ, նույնիսկ ես այսօր կարծում եմ, որ խլամիդիայի դեմ պարտադիր է ազդել հենց բուսական հակաբիոտիկներով, որոնց հանդեպ նա չունի կայունություն եւ մուտացիա։ Այսինքն շատ հակաբիոտիկներ խլամիդիայի վրա այսօր սկսել են չազդել, իսկ բուսականներից նա ճնշվում է։ Այդ առումով մենք բավական մեծ փորձ ունենք արդեն եւ նշանակվում է հենց կարող են տնային ու մի քիչ երկար ժամանակ պետք է օգտագործեն, որպեսզի հիմնովին մաքրեն լորձաթաղանթը ու վերականգնեն։ Մենք ունենք, գիտեք, 3 օրյա հատուկ ծրագիր, եթե կան նշիկները եւ կոկորդի խորոչի վերականգնման համար ծրագրեր, ինչպես նաեւ արտաքինից ազդող ծրագրեր, որոնք նպաստում են լիմֆայի հոսքին, հատուկ ինքնամերսման մեթոդներ ենք առաջարկում, որոնք տանը կարող եք արդեն շարունակել, որտեվ լիմֆայի մաքրումը եւս պահանջում է որոշակի ժամանակ, 14 օրից 21 օր։ Դա կարող են պարզապես տնային պայմաններում։ Այո, տարբեր խնդիրների դեպքում արդեն կախված թե որքան է խորացած, եթե անցել են որոշակի բուժական մեթոդներ, այժմ տրվում է նաեւ տնային հետագա խորհուրդներ։
Շնորհակալություն Արմինե։ Հարգելի հեռուստադիտողներ, իհարկե մենք իմացանք նաև որ խլամիդիաները լինեն ոչ միայն սեռական ճանապարհով փոխանցվող վարակներ, այլև իհարկե այն հարուցիչն են, որոնք կարող են առաջացնել տարատեսակ գրիպի նման կամ ինչ որ ցանավորման նման կոկորդային խնդիրների նման երևույթներ, եւ այս ամենի հիմքում ամենևին էլ չկասկածենք, որ ընկած են խլամիդիաները։ Aeroflexi հետ կարող եք կապ հաստատել եւ իրենց Facebook-յան էջով եւ հեռախոսահամարով պատմել ձեր խնդիրը։ Իհարկե յուրաքանչյուր խնդիր կդիտարկվի որպես առանձին անհատական եւ ձեզ համար կմշակվի առանձին ծրագիր։ Այստեղ իհարկե առավելությունն այն է, որ կարող եք բուժումը շարունակել տան պայմաններում։ Շնորհակալություն բոլորի ուշադրության համար։ Իհարկե յուրաքանչյուր խնդրի հետևում կարող ենք ասել լինել մի այնպիսի անհավանական թվացող փաստ, որը մենք ամենևին էլ չենք գիտակցում։ Դրա համար պետք է հենց կապվել մասնագետի հետ, խնդրին լուծում տալ հենց այսօր։ Առողջ եղեք, կհանդիպենք։